ով անհավատ եւ մոլորված սերունդ, մինչեւ երբ պետք է հանդուրժեմ ձեզ։ Ահա կարծում ենք Լուկասու ավետարանի մեջ 9-րդ գլխում, երբ չար ոգուս բռնված երեխայի տղայի ծնողները, հայրը Քրիստոսին ասում է. «Վարդապետ, քո աշակերտներին դիմեցի և նրանք չկարողացան չար ոգուն հանել»։ Եվ Քրիստոսի խոսքը, կարծեք, և պատգամ, և հանդիմանություն լինի. «Ով անհավատ և մոլորված սերունդ»։ Անհավատ, որովհետև չենք հավատում մեր խոսքի զորությանը, որ Քրիստոսով ենք ասում. Հիսուս Քրիստոսի անունով, ահա այսպես ենք ամեն աղոթքի մեջ մենք արտաբերում մեր հավատքի զորության վահանը, մեր հավատքի զորության վկայությունը։ Եվ առաքելական թղթում ի պատասխան այն հարցի, թե ապա ինչպես անենք, առաքյալն ասում է. «Արեք Տիրոջ սպառազինություն»՝ Աստծո խոսքը. «Ամրապնդեցեք ձեր մեջքը ճշմարտությամբ, լցվեք Սուրբ Հոգով»՝ խաղաղությամբ, «և Սուրբ Հոգով աղոթեցեք»՝ որովհետև Սուրբ Հոգին է մեզ առաջնորդում, և Սուրբ Հոգին է մեր պաշտպան, և Սուրբ Հոգին է մեր միտքը բացում և լցնում իմաստությամբ և ճշմարտությամբ»։ Եվ այն, ինչ որ Տիրոջ խոսքի համաձայն հավատքով խնդրենք, պիտի լինի, որովհետև մեր հավատքը հզոր է, երբ մենք ճշմարտությամբ, Աստծո խոսքով և Սուրբ Հոգով ենք առաջնորդվում։ Առաջնորդվենք և խնդրենք Աստծուց, որպեսզի լցնի մեզ իր Սուրբ Հոգով, զորացնի և մեր կյանքը լցնի իր ներկայությամբ և շնորներով։ Ամեն։